Բարի օր, սիրելի երևանցիներ, այս պահին գտնվում եմ Աջափնյակ վարչական շրջանում, Խուճիկի 13 հասցեում։ Այստեղ երկար ժամանակ է, ինչ այս շինարարական աղբը բնակելի շենքերի հարակից տարածքում բացի թողի վիճակում է, այս վիճակում է գտնվում։ Աղբը ԵԱՍՄ-ն այստեղի տարել է, բայց շինարարական աղբը քաղաքապետարանը, որը մրցույթ էր հայտարարել տարիներ շարունակ, միլիոնավոր դրամներ է հատկացվել շինարարական աղբի հետ կապված, բազում վարչական շրջաններում շինարարական աղբը չի տարվում։ Տեղեկացնեմ, որ ԵԱՍՄ համայնքին չի պատկանում շինարարական աղբը, այլ պայմանագրով տրված է մի ընկերության, որը տարիներ շարունակ գումար է ստանում, բայց այս շինարարական աղբը պատշաճ չի հավաքում։ Տեսեք։ Դա ճանապարհի հատվածն է։ Այստեղի աղբը ԵԱՍՄ-ն սա տարել է, շինարարական աղբը, այն ընկերությունը, որը շահել է մրցույթում, շինարարական աղբի հավաքման հետ կապված, այս վիճակում է գտնվում։ Սիրելի երևանցիներ, բոլորիդ կոչ եմ անում, բոլոր վարչական շրջաններում, եթե կլինեն շինարարական աղբի նկարներ, ֆոտոներ ուղարկեք ինձ, Մայր Հայաստան խմբակցությանը ուղարկել։ Մենք կբարձրաձայնենք, կստիպենք քաղաքային իշխանությանը, քաղաքային իշխանությունն էլ պետք է ստիպի այդ ընկերությանը, որ շինարարական աղբը հավաքվի։ Այնտեղ պայմանագրով նաև կար մի կետ, որ շինարարական աղբի այդ ընկերությունը պետք է թեժ գծի համար ունենա, հեռախոսահամար, բայց այդպես էլ այդ պայմանագիրը ուսումնասիրում էի։ Այդ պայմանագրում ոչ մի հեռախոսահամար չգտա, որ քաղաքացիներին հասանելի լինի, քաղաքացիները իմանան, թե որ հեռախոսահամարին պետք է շինարարական աղբի համար զանգահարեն, որ աղբը հավաքվի։ Հետևաբար ես կոչ եմ անում, այդ համարը եթե չկա, զանգեք քաղաքապետարանի թեժ գիծ կամ մեզ բողոքը ուղիղ ուղարկեք Մայր Հայաստան խմբակցությանը, մենք հետևողական ենք լինելու այս աշխատանքները կատարելուն եւ հետևողական ենք լինելու այն ընկերությունը, որը շահել է այս մրցույթը, որը չի կատարում իր աշխատանքները, պետք է պայմանագրով նախատեսված դադարեցվի պայմանագիրը եւ տրվի այլ ընկերությանը, որը պատշաճ կիրականացնի Երևան քաղաքում շինարարական աղբի պատշաճ տեղափոխումը։ Մի բան հարցնում էլի, հարգելի բնակիչ, այս աղբը ինչքան ժամանակ է այստեղ է։ Բավականին երկար։ Երկար ժամանակ է այստեղ է։ Ու ոչ մի աշխատանք չեն կատարում։ Եղավ, շնորհակալություն։ Սիրելի երևանցիներ, կոչ եմ անում բոլորիդ նմանատիպ աղբ շինարարական, եթե տեսնում եք ձեր բակերում կուտակված, խնդրում եմ ուղիղ հետևողական եղեք, ձեր բակերը, փողոցները բոլորինդ են, հետևողականություն ցուցաբերեք եւ ստիպեք քաղաքային իշխանությանը, որ պարտավորեցնի այդ ընկերություններին այս աղբը ձեր բակերից հեռացնի պատշաճ ժամկետներում 1-2 օրվա ընթացքում։ Առայժմ այսքանը, լավ եղեք, բարի կիրակի բոլորիդ։